Հայաստան խմբակցության դիրքորոշումը շատ հստակ է, որը փոխանցել ենք հանդիպման ժամանակ մեր գործընկերներին։ Խմբակցության 28 ստորագրությունը պատրաստ է, խմբակցության գրասենյակում դրված է։ Երբ որ սկսվի իմպիչմենտի գործընթաց, ամբողջությամբ այդ ստորագրությունները պատրաստ են եւ այդ ձևաթուղթը կփոխանցվի։ Մեկ անգամ եւս ուզում եմ շատ հստակ հիշեցնել, գործընթաց սկսելու համար անհրաժեշտ է առնվազն 36 ստորագրություն։ Պատիվ ունեմ խմբակցությունը ներողություն ունի 6, Հայաստան խմբակցությունը 28, որպեսզի գործընթացը սկսվի, անհրաժեշտ է եւս 2 ստորագրություն։ Մենք մեր գործընկերներին նաև այդ հարցով փորձեցինք շոշափել տրամադրությունները, հասկանալ այս պահին առնվազն կա այդ երկուսը, որպեսզի գործընթացը սկսենք։ Դժբախտաբար այս պահին դեռ դա չունենք, նաև կա մոտեցում, որ նույնիսկ ունենալու դեպքում այս պահին ես տեսա նաև պարոն Մամիջանյանը հայտարարեց, մեր հանդիպման ժամանակ էլ դա ասեց, որ նույնիսկ եթե լինի, այս պահին պետք չի խորհրդարան մտնել, ակնկալելով եւս 18 կամ ինչ որ քանակությամբ քվե գործընթացը լիարժեք սկսելու համար։ Այս իմաստով մեր դիրքորոշումը շատ հստակ է, 28 ստորագրությունը կա, հիմա չեմ ես էլ վերցնում իմ էջին դա դնում, որովհետև կարծում եմ խոսքը արժեք ունի ու այդ վստահությունը կա, եթե ասում են կա, կա, կուզեք կհրապարակենք։ Դուք միացել եք այս գործընթացին, այսպես կհասկանանք։ 28 հոգին գործընթացը սկսելու դեպքում պատրաստ է անմիջապես ստորագրելու։ Հիմա Դուք նկատի ունեք, երբ որ դիմումը մուտք անեն եւ քննարկումը սկսվի խորհրդարանում։ Երբ որ դիմումը մուտք անեն, մեր գործընկերները ազատորեն կարող են յուրաքանչյուրի հետ բանակցել, վստահեցնելով, ընդ որում մենք էլ կարող ենք իրանց հետ բանակցել այլ պատգամավորների հետ, որ այդ 28-ը կա, այսինքն դա հրապարակային հայտարարություն է, դա ինչ որ թաքուն չի ու կարծում եմ որևէ մեկն էլ չի կասկածում մեր խոսքի վրա։ Ասել ենք կա, պատրաստ ենք գործընթացի, այդ թվում նաև այն թեկնածուով, որով իրենք առաջադրել են։